PUBG, մենք եկել ենք, ուրիշ հումոր ձեզ բերել ենք։ Օ, PUBG, մենք եկել ենք, սեր ծիծաղ ձեզ բերել ենք։ Դու PUBG-ին մեջ կնայես, լավ կոմենտ մեզ կգրես։ Օ, PUBG, մենք եկել ենք, love story ձեզ բերել ենք։ Պատմություններ շատ խառը, աշխատողներ դառը դառը, մատուցող թե բարմեն, հաճախորդ citizen, եթե լավ համոզեն, վերջում իրար գուցե ուզեն, կամ էլ թե չեն ուզի, էդ մասին ձեզ չենք ասի։ Օ, PUBG։ Վերջին անգամ ինձ սենց ապտակել էր տաքսու վարորդը, որ փողը չի ուզում տա, ուզում էի տաքսուց փախնեի։ Երկրորդ անգամ ինձ սենց ապտակել էր Ագնեսան, որ փաբում ուզում էի համբուրեի, ու տվեց բերնից։ Իսկ երրորդ անգամ արդեն ունենք էն երեխաներ, ինչ որ ունենք։ Ախր լավ շանս էր, է։ Ես կարայի Ագնեսայի հետ ամուսնանայի ու կատարվեր իմ վաղեմի երազանքը։ Բայց չգիտես ինչի, Ագնեսայի հիշողությունը վերականգնվավ, հիմա պետք է Ագնեսան պապի հետ ամուսնանա ու թռնեն գնան Ամերիկա։ Տանը ֆեն կա։ Հա, կա։ Կտաս։ Էսի ֆեն չի, էսի կալարիֆեր ա։ Գժվել ես։ Էս ֆեն ա։ Կալարիֆերը այս ա։ Ես եմ գժվել, բայց էն որ դու խաղալիքների հետ դաս ես անում, էդի նորմալ ա։ Երեխաները այստեղ մենք էլ դաս ենք անում։ Անցանք, անցանք դասի, անցանք դասի, անցանք դասի, անցանք դասի, անցանք դասի։ Երեխաներ, մեր դասարան ստուգող ա եկել, ընկեր Մարկը։ Խնդրում եմ, մի հատ ծափարեք ընկեր Մարկին։ Չէ, քեզ ամուսնանալ ա պետք։ Ինչ։ Մեզ, մեզ ա ամուսնանալ պետք։ Լավ, Մա ջան, տես բաները երեխաների մոտ չեն խոսում։ Կգնանք ուսուցչանոց, առանձին իրար հետ կխոսանք։ Հասկացա՞ր։ Երեխաներ, ո՞վ ա այսօր դասը պատրաստել։ Թող դասը պատասխանի ու դիմացի ոտը բարձրացնի։ Անուշիկ իմ քուրի մաքրություն աշխարհի։ Մարկից ինչ կա։ Մարկից։ Մարկ։ Մարկ։ Հա, էսի դիզնտեղ է։ Անուշիկ իմ քուրիկ, մի քիչ պղտորություն աղբյուրի։ Էս ուզում ես ինձ խաբես։ Չէ, ազնիվ խոսք չեմ ուզում։ Վայ, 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 հələ նայ, որ կարմրում ա։ Քո մոտ խաբելը չի ստացվում, իմ աղջիկ։ Լավ, լսի, Մարկին որ տեսնես, ասա մի հատ ինձ զանգի, հետը գործ ունեմ։ Ինչ գործ։ Քո գործը չի, ինչ գործ ունեմ։ Կասես թող զանգի, էս էլ համարս։ Արա, վայ, արա, էլի վիզիտկես եմ կպցրել ավտոյիս։ Ացի գործին։ Մարկ, Ամերիկայում Աթենք կա։ Չէ, Ալեք, Աթենքը Հունաստանում ա։ Իսկական Աթենքը Հայաստանում ա։ Ալեք, բա մենք հիմա ի՞նչ ենք անելու։ Ինչ պիտի անենք։ Հաց պիտի ուտենք։ Այա խուդի։ Քեզ է։ Մարկ, ինչ էր հարցնում։ Հարցնում էի, բա մենք հիմա ի՞նչ ենք անելու։ Ինչ պիտի անենք։ Նայ, Բազմուշը Ջոնի մարդն ա։ Էն Ալան ու Լալան կոալիցիա են ստեղծել ու շուտով կմիանան Ջոնենց։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ Անուշիկը մնա մեր հետ։ Ու պիտի ամեն ինչ անենք երեքով, որպեսզի Ագնեսը Ամերիկա չգնա ու չկործանվի։ Հասկացա՞ր։ Դու Ագնեսին սիրում ես։ Չէ։ Դուրդ գալիս է։ Հավանում ես։ Չէ, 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 չէ։ Դու ճիշտ ես անում, ով է այդ Ագնեսը, սկի ես մոտիկ չգնացի։ Լավ, հանգստացի։ Տեսար, որ բռնվեցիր։ Դու Ագնեսին հավանում ես, դրա համար է միտումնավոր հետերս եկար կինո մեզ խանգարեցիր։ Համ էլ երբ Ագնեսին գրկեցի, եկար ձեռս ցավացրեցիր։ Տպավորություն է, ոնց որ դու ավելի շատ ես խանդում, քան Ջոնը։ Հա, լավ, ասացդ ինչ է։ Ես քեզ կօգնեմ։ Ոնց որ ասում են Երևանում, իրար օգնենք, որ չհոգնենք։ Հիմա Երևանում այդ արտահայտությունը մենակ դու ես անում։ Ընդհանրապես, Անուշիկ հետ շփվելուց հին արտահայտություններ մի եղել։ Դե լավ, միտումնավոր եմ անում։ Դրանից Անուշիկը ուրախանում է։ Դու արա, բայց շատ դրա այն կենդանու անունը ինչ էր, որ կատու ա դնում հաչում է։ Շուն։ Արա, բայց դու շատ կռիսն ես։ Բայց կռիսը չի հաչում։ Ատոմականի մոտի կռիսները ոչ միայն չեն հաչում, նաև ձու են ածում։ Oh, PUBG։ Լալա, գիտես Ագնեսի հարսանիքին ինչ շոր եմ ուզում հագնեմ։ Մենակ չասես Kanye West-ի կնգա շորը։ Ցնդել ես։ Ես նենց շոր եմ ուզում հագնեմ, որ հələ ոչ մեկ չի հագել։ Է հա, Kanye West-ի կինն էլ նենց շոր էր հագել, որ ոչ մեկը չէր հագել։ Ուզում եմ բոլորին շլացնեմ։ Լսի, իսկ ես գիտես ինչ շոր եմ ընտրել, որ Հայաստանում դրանից չկա։ Հələ ցույց տուր։ Դու ցույց տուր։ Լավ, արի չայվոյ անենք, տեսնենք ով է առաջինը ցույց տալիս։ Արի։ Գնաց։ Չայևոյ։ Չայևոյ։ Լավ, արի իրար հետ ցույց տանք նկարը։ Կսպանեմ ես քեզ։ Քոռ, ասա Վարդանյան ջան, ապեր որ դևը հային ռուսին ու վրացուն բռնում ա, հետները ինչ լեզվով ա խոսում։ Սպառնալիքի։ Սպառնալիք Այվազովսկունը չէր։ Չէ, ընկեր, Այվազովսկունը 9-րդ ալիքն է։ Ապեր 9-րդ ալիքը Ալ Ջազիրան ա մեր տելևիզորով։ Ձեր տելևիզորը ի՞նչ է։ Samsung։ Samsung-ը տելևիզոր չի, հեռախոս է։ Samsung S25 Ultra, արհեստական բանականությամբ։ Դանդաղ ասա էլի, ես անգլերեն չեմ հասկանում։ Samsung S25 Ultra արհեստական բանականությամբ։ Mobile Center-ում վաճառում են, գնա առ։ Ապեր Mobile Center-ում ուրիշ տեխնիկա էլ են վաճառում։ Ինչ։ Տելևիզոր։ Ինչ տելևիզոր։ Samsung։ Samsung-ը տելևիզոր չի, հեռախոս է։ Samsung S25 Ultra։ Տեսել եմ, այստեղ կրակել են Ագնեսին, բայց այս դռնից չեն հանել նրա դին։ Դին, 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 դին։ Օ, տեսնում եմ ձեր միջի փոքրիկ պոետին։ Հանձնեք ձեր տաղանդը հանդիսատեսի դատին։ Դին, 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 դին։ Բրավո։ Հուսով եմ, ողջ-առողջ է իմ սերը, Ալան։ Ներեցեք, իսկ ներսում տալիս են կալյան։ Դին, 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 դին։ Չէ, եղբայրներ։ Ոնց կացին կայիք, այդպես էլ մնացել եք կացին եղբայրներ։ Կալյան։ Յա։ Լան, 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 լան։ Արա, էդ պիտի ասեինք։ Ալեք, ես ներքին զգացողություն ունեմ, ամեն ինչ լավ է լինելու։ Նա, ասում է ներքին զգացողություն։ Եթե որ Citizen ելնեի, ես էլ ներքին զգացողություն կունենայի։ Մարդ, հետո այդ ներքին զգացողությունը ի՞նչ է։ Ուբրա, սոշլա, դորդաշա, ի՞նչ է այդ ներքին զգացողությունը։ Ջոննա, բաբզի։ Դες լավ չի։ Կարող է գիտես բարեկամ, հատե ռեմեն գցեմ։ Ջոն ջան, բարև ախպերս։ Արե, էդքան օր են մարկին եմ ման գալի, կորա տեղը չգիտեմ։ Մարկը հեչ։ Լսել եմ Ագնեսին գրգե տարել ես, հա։ Աբա ուշքը գնացել էր, ընկել էր, ես էլ գրկեցի տարա, որ ուշքը գտնի։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Մարկին դու ման մի արի, ու ընդհանրապես փաբեն էլ չգնաս։ Դու էլ ոչ մեկին պետք չես։ Եթե մի օրվա մեջ կես միլիոնս չես փակվե, քո առջև բացվում են աշխարհի դռները։ Ջոն ջան, բա մաման ո՞նց է։ Էդ կնգանն էլ մոտս չտաս։ Իրա խաթր է, որ մինչև վաղը սաղ ես։ Ջոգիր ոնց պորտը տեղը դրեցի։ Ալեք, լավ, ես մի բան չեմ հասկանում։ Դու այդ կես միլիոնը ի՞նչ ես արել։ Ոչ տուն ես հետ գցել, ոչ մեքենա ես հետ գցել, ոչ թմրամոլ ես, ոչ խաղամոլ ես։ Լավ, դու ի՞նչ ես արել այդ կես միլիոնը։ Ոնց ասում են, ես այդ կես միլիոն։ Գնացի եմ Եգիպտոս, Հուրգադա, քաղաքի կենտրոնում, ծովից 15 կիլոմետր հեռու։ Ոչ ծովային օգտակար օդ կար, ոչ էլ բուժիչ ավազ։ Ակուլաները որ տրանսպորտով չէին գալու, քաղաքի կենտրոնում մեզի ուտեին։ Բայց 3 աստղանի հյուրանոց, all inclusive, ուտելիքը բոլ լցած։ Լավ, Եգիպտոսում կես միլիոն դոլար ի՞նչ կարելի անել։ Որտե՞ղ ես ծախսել։ Կես միլիոն դոլար։ Հա, կես միլիոն դոլար։ Դոլար չի։ Դրամ։ Ոնց կես միլիոն դրամ։ Ոնց։ Կես միլիոն դրամ։ Մտեք։ Կիկոս, խնդրում եմ, կներես էլի ինձ երեկվա համար, այնքան վատ էի ինձ զգում։ Լավ, ես էլ քեզ առավոտյան նամակ գրեցի, սպասեցի, սպասեցի պատասխանին։ Պատասխան չկար, դրա համար ասի անձամբ մոտեցնեմ։ Սա հարսի շորի ու սաքսոֆոն նվագող թամադայի գումարն է։ Մնաց տարոսիկները ու տորթը։ Վայ, Կիկոս ջան, վայ, ախր ինչի ես այսքան ծախսանում։ Երկու օրից Ամերիկա ենք գնալու, իմաստը ո՞րն է։ Ախ, կին եմ ասել է։ Ագնես, բայց ինչի ես ուզում, որ շուտ գնանք։ Դե, դու չես ուզում, որ մենք շուտ գնանք Ամերիկա։ Դե... Տես, մեր ցանկություններն արդեն համընկնում են։ Ույ, Կիկոս ջան։ Բայց ես չասեցի բո, որ չասես էլի եկար այդ դմբո։ Էլի եկար այդ պոետի լուքս քոփի։ Չեմ հասկանում քո մերժման պատճառը։ Ցավս չի խեղդի նույնիսկ մաճառը։ Կանգնած եմ այստեղ ինչպես անճարը։ Բայց ուզում եմ քեզ ուղեկցել մեր սիրո տաճարը։ Ասաց պնդերես անտաղանդ բանջարը։ Լսի, դու չես հասկանում, որ մենք անհամապատասխան զույգ ենք։ Ոնց որ Ռոմեոն ու Իզոլդան, ոնց որ Հենզելն ու Նաֆնաֆը, ոնց որ Ագնեսն ու Կիկոսը, մենք անհամապատասխան ենք, գնա էլի ստեղից, գնա։ Լինես դու թե դեմ, թե կողմ, թե ձեռնպահ, ես քեզ կբռնեմ, ինչպես հմուտ դարպասապահ։ Մի խոսա էլի տենց, գոնե նորմալ խոսա։ Ոնց ես ուզում որ խոսեմ, էսպես։ Ալս, նիվես խոտ տվի, երկու հատ լունգով եկալ է թանկ ծխկո։ Հա, էս ա քո երազանքների կարե մազերով ասպետը։ Եթե ուզում ես, հարց չկա, ես կլինեմ այդպիսին։ Վատ փշետը։ Այ, ինչ լավ էր նոր խոսում։ Հա։ Էլի կասես։ Ինչ ասեմ։ Դե մի բան ասա էլի։ Գոռ։ Ասա Վարդանյան ջան։ Ապեր Ձենով Օհանն ա ուժեղ, թե Մախաչևը։ Ձենով Օհանը մախով չևը։ Մի հարց էլ ես կարամ քեզ տամ։ Տուր։ Որտեղ կարող է նավակը ուտել ձիուն։ Ծովում, ապեր։ Ձին ծովում ինչ գործ ունի։ Նավակի վրից հանգել։ Ոնց հանգել։ Սենց։ Չլմփ։ Ճիշտ։ Բարի օր, տղեկ։ Զույգով չեմ, չեմ կարա, չեմ մտնեմ։ Տղեկ, հիշում եք, որ անցած տարի ձեզի բերնի մեջ դրկել էին Ես տորտ մորթ էի գողանում։ Հա, հիշում ենք, որ դու տորտ մորթ էիր գողանում, մեզ դրա համար պերերիվից զրկել էին։ Հիշում ենք էդի։ Բա հիշում եք ձեզ ով ա գործի ընդունել։ Հա, Ագնեսը։ Էդ էլ եք հիշում։ Բա մի հատ ասեք ինչ չեք հիշում, այդտեղից հարցեր տամ։ Չենք հիշում Արտո Թունջբոյաջյանի երգի խոսքերը։ Ես է հիշացնեմ։ Պզտիկ զինվոր մնեմ աղբեր։ Հիշա՞ք, կարա մտնեմ։ Է, բայց մենք քեզ չենք էլ ասել մի մտի։ Մտի աղբերս, թողում ենք։ Oh, PUBG. Անուշիկ, բա ես ինչի գործի չես։ Բա ես քեզ մենակ կթողնեի, մտածեցի, որ սոված կլինես ու գնումներ արեցի։ Այ գիր, բա որ քեզ հետևեին։ Չէ, ինձ չեն հետևել, հանգիստ տեղի։ Սերը դա մի կյանք է, իսկ կյանքը մի պահ է, իսկ պահը շատ քիչ է, որ քեզ բացատրեմ, թե սերն ինչ է։ Կարո՞ղ ա ցերեկները քնես անցնի։ Ինչը։ Ադնակլասնիկա ցավդ։ Ուրեմն դու ինձ ուզում ես սովորացնես ոնց ես ապրեմ, ուզում ես ինձ վարժեցնես, ուրեմն հիշի, գայլը առյուծից թույլ է, բայց գայլը երբեք կրկեսում ելույթ չի ունենում։ Բեր օգնեմ։ Էս նայեք։ Էս Օպա։ Մարկ, դիտավորյալ ես անում։ Դե հա։ Բայց հիմա արի լուրջ խոսենք։ Բարմուշը ինձ ամեն օր հարցնում է դու որտեղ ես։ Դե ես էլ ասում եմ, որ չգիտեմ որտեղ ես։ Բայց ես անհանգիստ եմ, կբացատրես ինչ ա եղել։ Անուշիկ, դու մի անհանգստացի։ Ամեն ինչ արդեն պլանավորված է։ Էն որ դու Ալեքի տանն ես ու խաղալիքների հետ, էդ արդեն անորմալ է։ Սուս, տենց բան մի ասա։ Իրանք ուղղակի խաղալիքներ չեն։ Իրանք Ալեքի աշակերտներն են։ Վայ։ Չէ, քեզ պետք է շուտ էստեղից դուրս հանենք։ Հիմա կլսես ինձ, ուշադիր լսի։ Տնօրենուհի ջան, կարելի է։ Ալեք, քեզ չէի ասել փաբ չգաս։ Եկել եմ ձեզ հրաժեշտի խոսքեր ասեմ, ու այսինց տխուր հեռանամ փաբից։ Տա-նա-նա-նա, նա-նա-նա-նա-նա, տա-նա-նա-նա, նա-նա-նա-նա-նա։ Կիկոս ջան, ինձ թվում է մենք ամեն ինչ որոշեցինք։ Այո, իմ մոտալուտ ապագա կին։ Դե, ուրեմն վաղը կհանդիպենք, լավ։ Լավ, ես գնամ, զբաղվեմ տարուսիկներով ու տորթով։ Ինչ Ալեք, ինչ ես ուզում։ Ջան։ Ուզում եմ երեկվա օրը կրկնվի։ Այսինքն, ուզում ես կրակեն իմ վրա, ուշքս գնա հիշողությունս կորցնեմ։ Լիճատ քեչապ արեցիր, առաջ տուր։ Այն պահից, որ այստեղէն թռավ, գրկեց ու փրկեց քեզ, այդ պահից, այն պահից, որ Ջոնը, քո ապագա ամուսինը, մի հատ չզանգեց ու ներողություն չխնդրեց քեզանից, այդ պահից, այն պահից, որ Մարկը, իրան որ սիրահարված ես, սվետաֆորի պես կանգնած էր, այդ պահից, այն պահից, որ այդ պապին, որ եկել է իբր պսակ մի քո հետ, Հələ մինչև տեղից վեր կացավ, որ քեզ փրկի, թազը iPhone-ը դուրս եկավ, այդ պահից։ Իսկ այս տղեն, որ քո համար են Արեմ, մի հատ առանց շաքար գազով ըմպելիքայիդ որն էր։ Զերո։ Հա, իսկ այս տղեն, որ քո համար զերո է, թռավ ու փրկեց քեզ։ Ու արհեստական շնչառություն տալուց հետո Ինչ։ Քեզ գրկած տարա իմ տուն մետրոյով։ Ալեք, դու ինձ գրկած մետրո ես մտել։ Հա, հետո մի հոգու փող տվեցինք։ Լսի, ես քեզ շատ եմ ընդառաջել, բայց այս անգամ քո արարքը աններելի է։ Ոչինչ։ Սիրո նպատակին հասնելու համար բոլոր ճանապարհները տանում են դեպի Հռոմ։ Այսինքն դու ինձ հիմա սեր ես խոստովանում։ Գիտես ի՞նչն է դժվար, որ դու այդ ամեն ինչը հիմա ես հասկանում, որտեւ ես քեզ 6-րդ դասարանից սեր եմ խոստովանում։ Լսի, Ալեք, մենք արդեն մեծ մարդիկ ենք ու շատ վաղուց էլ 6-րդ դասարանում չենք սովորում։ Չնայած դու 6-րդ դասարանում էլ մնացել ես։ Այո, ես մնացել եմ 6-րդ դասարան ու իմ մեջի պարզ, մանկական, անաղարտ ու վճիտ հայացքով նայում եմ մարդկության այս կործանարար ստորություններին, որտեղ ադամորդին կարող է գրական բառերս պրծավ։ Աս Ալեք մի շարք գիրք կարդա, էլի։ Մի խոսքով, Ագնեսա ջան, այս պատմության մեջ ես Պեպոն եմ, դու էլ իմ Բարատը։ Մնացածը դու որոշի։ Լավ, Ալեք, վերջ։ Իրերդ հավաքի, այսինքն քեզ ինչ իրեր, քեզ որտեղից իրեր, դու մի հատ իր ունես, այդ իրն էլ դու ինքդ ես։ Նենց որ ինքդ քեզ վերցրու ու մյուս անգամ քեզ էլ ես փաբում չտեսնեմ։ Էй, գնա։ Allez, c'est quand tu vois. Allez, comment tu vois. Ալե, էս ինչի՞ չես պատասխանում։ Կարմուշ, ես այդ լեզուն իմ կյանքի շիթ delete եմ արել։ Ինչի՞։ Որովհետև դու էլ իմ ընկերը չես։ Ինչի՞, ինչ եմ արել։ Դու շատ լավ գիտես ինչ ես արել։ Դու իմ մեջքի հետևում Ջոնի հետ խաղեր ես տվել։ Ալեք, ես այդ ուրիշ բանի համար եմ արել։ Ուրիշ բանի համար ես արել, փաբի համար ես արել։ Դու քո 100 000 տարվա ընկերոջը ծախել ես։ Բախտը քեզնից խռովեց ու հեռացավ պայծառ լույսը, խավարեց մշուշ դարձավ, ուրիշի գրկում ես դու, ուրիշի սրտում ես դու, ուրիշի սուրսերն են համբուրում քեզ գուրգուրում։ Ալեք, դու չես հասկանում ինչ ես խոսում, Ալեք։ Ես լավ էլ հասկանում եմ, պատմուշ ինչ եմ խոսում, էդ դու չես հասկանում ինչ ես անում։ Ալեք, ես այդ ամեն ինչը արել եմ քո համար։ Իմ համար ես արել։ Ես այդ ամեն ինչը արել եմ, որ այդ կես միլիոն պարտքը ջրեմ ու մամայիդ էլ տոմս եմ առել, որ գա։ Լուրջ ես ասում։ Հա, դու Ջոնին հետ պարտք չես։ Բա մաման։ Դե մաման ասես լվացքը կանեմ ու կգամ։ Բա ինչ ես լացում։ Որովհետև դու էլ ես լացում, ես էլ եմ լացում։ Մի լացի։ Չնայած լացի, Բարմուշ, լացի, թող ներսդ դատարկ լինի, լացի, որովհետև դու ես ամեն ինչ ինձ պիտի շատ շուտ ասես, Բարմուշ տղա։ Ուրիշի գրկում եմ ես, ուրիշի սրտում եմ։ Վայ քարա, լուրջ։ Ժողովուրդ, Ագնես, մի հատ եկեք ստեղ։ Ինչ ա եղել։ Ուշադրություն էկրանին։ Այսօր երեկոյան վրահերթ է տեղի ունեցել Երևանի փողոցներից մեկում։ Տրոլեյբուսը վրահերթ է ենթարկել հետիոտնին։ Դեպքի վայրում եղել է մի վկա, որը վառ ներկայացրեց իրողությունը։ Ուրեմն ինձ համար սիրուց մերժված սրտով քայլում էի աշխարհի ամենահին քաղաքներից մեկի, Երևանի սրտում, մեկ էլ լսեմ ինչ, պտտվեմ տեսնեմ, որ տրոլեյբուսը երթևեկելի միջավայրից դուրս է եկել, արա մտել է պլոտից ու էս հատը տրոլեյբուսներից էր, էլի, էլեկտրական, երևում էր, որ անձնական օգտագործման տրոլեյբուս է, էլի, ու այդ պահին փողոցով մի հատ պապի էր անցնում, այդ պապին քսեց տակը։ Մեկ ասի վազեմ էդ ապիկա վարորդին բռնեմ, մենակ դու մի ասա, էդ ապիկա վարորդը երևի փորձառու վարորդ էր, չլսնելով բաց ես մտա քուչեկով փախա։ Դրանցում ենթադրյալ հանցանքի մեջ կատարվող անձը համարվում է անմեղ, քանի դեռ Օպերատիվ աշխատանքի շնորհիվ հաջողվել է պարզել տուժածի ինքնությունը։ Նա ազգությամբ հայ, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի Կիկոս Փանոսյանն է, ով ցավոք սրտի հիվանդանոցի ճանապարհին մահացել է։ Oh, PUBG.